Պարոն քաղաքապետ, նախորդ շաբաթ արտաքին լուսավորության ցանցի վթարների վերաբերյալ ստացվել է 89 ահազանգ, վերականգնվել է 80 վթար։ Չվերականգնված վթարների քանակը 9 են, որը կազմում է 11%։ Ուզում եմ նաև տեղեկացնել, որ ամբողջությամբ ավարտել ենք Նալբանդյան փողոցի լեդավորումը, 28 փողոցի շրջանակներում վաղվանից կսկսենք աշխատանքները Վարդանաց փողոցում և մյուս երկուշաբթիից Խորենացի փողոցում, նաև Թումանյան փողոցում կշարունակենք աշխատանքները, բայց ոչ խրամուղու փորման։ Եվ ցանկանում եմ նաև տեղեկացնել, որ 2023 թվականին մեծ լեդավորման արդյունքում դեկտեմբեր ամսին 1 ժամը, որ ավելացվել էր, զրոյացվել է։ Մի քիչ որ բացեք, պարոն Թևոսյան, ինչ ա դա նշանակում, երևի երևանցիներին ավելի պարզ կդառնա վերջին ձեր ասածը։ Օգոստոսից մենք 1 ժամ ավելացրեցինք երկարությունը լուսավորության և 2022 թվականին տեղադրվել էր 6512 հատ լեդ, իսկ 2023 թվականին տեղադրել ենք 11563 հատ լեդ, հիմա զրո է, 2 դեկտեմբեր ամիսներին նույն չափով է եղել վճարը։ Զրոն ինչի մասին է։ Վճարի, հավասարեցվել ենք 22 թվականին։ Ծախսի մասին է խոսքը, այդ եմ ուզում որ բացեք, այսինքն հիմա LED լամպերը որ տեղադրել ենք, դրա հաշվին կարողացել ենք 1 ժամ ավել լույս տալ և դա հավելյալ ծախս չի գեներացրել։ Այո։ Շնորհակալ եմ։ Պարոն Թևոսյան, պետք է խնդրեմ, մենք ունեինք, եթե չեմ սխալվում, մենք խոստացել էինք լուսավորել դեպի այս Glendale Hills տանող ճանապարհը և գիտեմ, որ աշխատանքները արվում են, մի հատ պարոն Ղուկասյանի հետ խոսեք, խնդրում եմ ավարտին հասցնենք հնարավորինս սեղմ ժամկետներում։ Եղավ։